garni kristallain amov jur patmakan aghpyurits Tukich karovek hasel mishnortsan veravira Amrel dadaran yes inch oreradan yes postovandan te gravor te tesa kamera idem yes inch oreradan yes postovandan im merada yes uit ban chunum selo Ես ընդի մեղադրում ես բանավարության մեջ, որովհետև իմ ընդի դանագով հարվածել եմ, որ ես այդ բանի մեջ շարնագեմ այդ գործը։ Պետի սաղ ծուսնուկը տված է։ Ընդի գնանում է անուսին բուժել եմ, իմ սրդիս դանագով հարվածել։ Դա հիմա այդ Este քննության առարկային դարձնում հանրային մեղադրողի կողմից ներկայացված միջնորդությունը խափանման միջոց ձեր ընտրված կալանքի ժամկետը երկարացնելու և նաև Տիկին Լյուդվիգյանի ներկայացած միջնորդությունը ալետրանքային խափանման միջոցներ կիրառելու և պարոն Աղաջանյանի միջնորդությունը ալետրանքային խափանման միջոցներ կիրառելու Սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել Արգելի դատարան ես բան չունեմ ասելու, բայց հումի ես ներգապային, ես եղավ ես քանի տարի է, ես հոգեմ է տեղեր տխմել։ Ընձի, հետը հնարավոր է բուժում նշանակել։ Ինչ մնամ գրվոր։ Ինչ նշանակել։ Բուժում։ Բուժում։ Ես Դեղուրա չեն տրամադրում։ Տրամադրում են։ Դրամար եմ ասում են։ Բայց ինչ որ խոսք են դեղ տրամադրեն ինչ բուժման հեղտամ է դեղ ուրիշ է։ Ունենք դատապարտյալների հիվանդանոց քրեակատարական հիմնար, որտեղ արդեն մասնագիտացված բուժումներ են անցկացվում։ Համապատասխան դիմում գրեք քրեակատարական հիմնարկի պետին կամ վարչության պետին, որպեսզի ձեզ տեղափոխեն այդ հիմնար, որպեսզի ավելի լավ բուժումներ ստանաք։ Եղա՞ք, ես էլ ձեզ։ Եղա՞ք, կարո՞ղ